Բարև ձեզ։ Այսօր իմ հյուրը անիմալաթերապիստ, կենտավոր կենտրոնի և կացարանի հիմնադիր տնորեն Հասմիկ Հովանիսյանն է, և մենք զրուցելու ենք երեխաների և կենդանիները թեմայով։ Ողջույն, Հասմիկ։ Հայտնի է, որ երեխաները սովորաբար շատ ջերմ են կենդանիների հետ, մտերիմ են, շատեր նույնիսկ ասում են, այն տարիքում շատ փոքր հասակից ասում են, երբ այսպես ասած չեն հասկանում, որ պետք է զգուշանալ, վախենալ, շատ մտերիմ են, շատ հարազատ են, շատ են սիրում կենդանիների հետ շփվել։ Ինչն է պատճառը։ Կարծում եմ այն տարիքում, որ այսպես ասած չեն գիտակցում, վախերը ինչ են եւ այլն, շատ բնական է ընդունել ամբողջ աշխարհը, ընդունել կողքի մարդկանց, ընդունել կենդանիներին, այսինքն ընդունել ու հետաքրքրասիրությամբ վերաբերվել են ամեն ինչին, ինչ տեսնում են։ Իսկ հետո, երբ արդեն սկսվում է գիտակցությունը սեփական եսի, սկսվում է աշխարհի տարբերակումը, ով է մայրը, ով է հայրը, ով է օտարը, ով այսինքն առանձնացնում են իրենց աշխարհից, առանձնացնում են, հա, արդեն նաև դա սկսում են եւ վախերը, եւ ֆոբիաները, որոնք, այսպես ասենք, ընդունված է համարել ոչ ադեկվատ վախ, հա, ինչ որ բանով չբացատրվող վախ, արդեն սկսում են, ու այդ ժամանակ շատ կարեւոր է, թե ոնց մեծահասակը կուղորթի այդ հարաբերությունները, ու ոնց է մեծահասակը կուղորթի այդ վախերը կենդանիների հետ կապված։ Իսկ մինչ դա, հա, դա այսինքն սոցիալական երևույթ է դա։ Երևի շատ ճիշտ չի լինի այդպես որակել, որ բնական երևույթ չի, որովհետև մենք ընդունում ենք, որ երեխան ինքնին չի վախենում, եթե կենդանու հետ մեծանա, եթե փոքրուց տեսնի կենդանի, շփվի եւ այլն, ինքը հետո էլ չի վախենա, եթե ծնողը չասի, շունը կկծի կամ կատուն կչանգրի, բայց այդքան էլ այդպես չի, դա շատ մեծ, այդ գործոնը շատ մեծ է իհարկե ծնողի, բայց կան նաեւ վախեր, որ պայմանավորված չեն մեծահասակների հետ։ Օրինակ, ես փոքր ժամանակ ունեի կարապ, խաղալիք ընդվորում, նույնիսկ ենթանի չէ կարապ, որին օղակներ էինք նետում վզին, հա, այդպես խաղալիք էր, ես այդ կարապին շատ էի սիրում, իսկ իմ եղբայրը վախենում էր կարապից, սարսափում էր, սկսում էր լացել, երբ տեսնում էր այդ կարապին, ու ոչ մեկ չէր հասկանում, ինչ շատ փոքր էր ու ոչ մեկ չէր հասկանում, ինչում են այդ վախերը։ Կան նաև այդպիսի վախեր, որոնք կապված են, չեմ, կարող է շունը կարող է հաչալ, ավելի իրատեսական, հա, շունը կարող է հաչալ, մեծ լինի այդ շունը չափսերով, ու երեխան սկսի վախենալ չափերով մեծ բոլոր շներից, չգիտեմ, ինչ-որ պոչը կտրած լինի ու իրան թվա, թե բոլոր պոչը կտրած շները այդպիսին են։ Այստեղ շատ կարևոր է չասել ոչ մի դեպքում, դու տղա ես, չվախենաս, կամ դու աղջիկ ես, աղջկան, չգիտեմ ինչ են ասում, վախենալու դեպքում, կամ զգույշ եղի, դե վախենում ես, հա, դե վախենում ես մի շփվի հետը, շատ կարևոր է ընդունել նախ վախի իրավունքը երեխայի մոտ, ու հետո աշխատել այդ վախի հետ, խոսել շատ, այնպես որ երեխան պատմի այդ վախի պատճառը, եթե ինքը գիտի, եթե չգիտի, կամաց մոտեցնել։ Ես դա իմ համար վախը երեխայի հետո առաջացող շատ իմ սրտին մոտիկ շատ ցավոտ թեմա է, որովհետև ես երևի շատ կենդանասերներից, կենդանապաշտպաններից տարբերվում եմ նրանով, որ մինչև 24 տարեկանս սարսափելի վախենում էի շներից, ամենափոքր շներից նույնիսկ, ու ամբողջ 24 տարվա ընթացքում գետ մեկ մարդ չգտնվեց, շնատեր, ով փորձի իմ վախը հաղթահարի։ Իսկ դա ընտանիքից էր գալիս, քո վախը, ինչ-որ մեկ ասել էր, որ պետք է վախենալ։ Սկզբից չէի ասի, որովհետև ինչ-որ մեկը չէր ասում, որ պետք է վախենալ, բայց կենդանու հետ էլ կապ չկար, շփում չկար, բայց երբ ես սկսեցի վախենալ, ընդ որում վախը սկսեց կատուներից, երբ առաջին անգամ տեսա, բայց մի հիստերիկ կատվիտ, հետո շներին էլ տարածվեց, ընդհանրապես թռչուններին, բոլոր կենդանիներից էի վախենում, ինչ շարժվում էր ու մարդ չէր, ես վախենում էի,
ու դե հիմնականում մնացածները կատուն քո հետ չի շփվում առանձնապես, թռչուններն էլ շներն են գալիս քո հետ կոնտակտում, հա, կամ հաճում են վրա, կամ փորձում են խաղալ, դու դա չես տարբերում, սկսում ես հիստերիկ գոռալ ուղակի, ու տերերը սովորաբար ասում էին արի արի իրան շան ասում են արի արի ես աննորմալի հետ գործ չունես եւ փոքր ժամանակ եւ մեծ ժամանակ ես շատ էի ուզում որտեղ շատ սիրում էին նաեւ շատ էի ուզում այդ վախը հաղթահարել բայց ոչ մեկ չգտնվեց որ կամած իմ այդ վախը հաղթահարի վերջը 24 տարեկանում ես ինքս որոշեցի ու շատ տիպավելի էր ոնց էի հաղթարում փոքր այսքան ծակի հետ ոնց էի վախենում հա ես ուզում եի հենց այդ հարցը տալ ինչպես հանել այդ վախերը ինչ մեթոդներ կան արդյոք հատուկ մեթոդներ թե յուրաքանչյուր իր կյանքի կենսափորձի օգնությամբ պիտի դա անի կամ գուցե պետք չէ անի եւ բացի դրանից դու զբաղվում ես անիմալաթերապիայով դա օգնում է կարող է դա համարել ճանապարհներից մեկը։ Այո, թերապիայի հենց ամենամեծ մասերից մեկը վախը հաղթահարելն է, որովհետև մեծ մասը մարդկանց, ովքեր գալիս են թերապիայի, ու մենք անում ենք ձիերով, շներով, կատուներով, իրենք վախենում հատկապես ձիերից ու շներից, մեծ մասը վախենում են, թե երեխաների, թե մեծահասակների։ Այսինքն թերապիան սկսվում է այդ վախը հաղթահարելուց, ոնց ենք մենք անում։ Նախ ես շատ լավ գիտակցում եմ, շատ լավ հասկանում եմ այդ վախը, ես զգում եմ, հիշում եմ դեռ ամեն ինչ, ոնց իմ մոտ սկսվեց, ոնց շարունակվեց ու ոնց ընդհատվեց այդ վախը ու հաղթահարել ամեն դեպքում իհարկե պետք է, որտեվ ցանկացած դեպքում ցանկացած վախի հետ ապրելը տհաճ է, անհարմար է, այդ այն որ չես գնում այն ճանապարով, որը կարճ է, որտեղ այնտեղ շուն կա, որը իր համար պարկած քնած է միշտ, բայց դու վախենում ես այդ շունից։ Ու ընդհանրապես դա քեզ դարձնում է շատ անազատ կաշկանդված վախերը։ Մենք երբ թերապիա մենք անում ենք եւ մեծահասակների եւ երեխաների հետ, նաեւ շների հետ անում ենք արտագնաթերապիա, շատ գնում ենք մանկատներ, ճգնաժամային կենտրոններ։ Ու միշտ որ մինչև պանդեմիան հետո շատ ընդհատվեց ամեն ինչ, երբ դուրս էինք գալիս այդ կենտրոններից, նաև 1-2 ժամ զբոսնում էինք Երևանի փողոցներով։ Տարբեր չափի շներ ունենք, ամեն անգամ տարբեր չափի շներ էինք տանում, ու տարբեր մարդկանց էինք հանդիպում։ Մարդիկ էսպես էին, «Վա, ինչ լավն է, կարող եմ սիրել», մինչև դնչկալ հակցրու շանդ կապի այս շանշների տեղ չի եւ այլն, ու ոչ մի այդ մարդու, նույնիսկ եթե շատ են հարթայնացնում, ես էլ ուզում էի պատասխան ագրեսիա ցուցաբերել, երբեք տարիների ընթացքում երբեք մի դեպք չի եղել, որ տրվել եմ այդ ցանկությանը, մենք միշտ կանգնում ենք, սկսում ենք բացատրել ինչ շուն է։ Երևի հիշել ես, որ միջև 24 տարեկան ինքդ վախեցել։ Իհարկե, հետո այն, որ ասում են արդեն սկզբունքի հարցը, որ ոչ մի կենթանուց վախեցող, ինձ մոտեցող կենթանուց վախեցող, ինձ չհեռանա կենթանուց վախենալով, շատ երկար սկսում էինք հետները աշխատանք տանել հենց փողոցում, պատմում էինք ինչ շներ են, պատմում էինք ինչ են անում այս շները, պատմում էինք լեզուն շան մարմնի, որովհետև չի նշանակում, որ եթե շները լավն են, ուրեմն ցանկացած շան կարելի է մոտենալ, ցանկացած պատմում ենք, թե որ դեպքում կարելի է մոտենալ, ոնց հասկանալ, որ շունը բարի է տրամադրված քո նկատմամբ, ուզում է խաղալ, ագրեսիվ է, վախենում է ու դրանից էլ կարող է ագրեսիվ լինել, դու ոնց մոտենաս շանը, որ ինքը հնարավորինս անվտանգ լինի քո մոտ, քո հետ, ու մենակ են, որ ընդունում է իր արդու վախը, ու մենակ են, որ քո սեփական պատմությունն է իր պատմում, թե ինչ ծիծաղելի էիր դու, ինչ զվարճալի վիճակներում էիր հայտնվում այդ քո վախի հետ կապված, այն որ ես քեզ հասկանում եմ, ես քո հետ եմ, ես քո հետ նույն կողմի վրա եմ, ոչ թե ասում եմ դուրդ չի գալիս ծառերով մանարի կամ եւ լսել եմ էլի տարբեր այսպիսի, այդ արդեն իրանց տրամադրում էր դեպի քեզ, նաեւ դեպի քո շանը, ու հետո արդեն փոքր երեխաների հետ մարդիկ թողնում էին երեխան կպնի իրանց շանը, պատմում էին մանրամասն ոնց ենք մենք մշակում լուերի դեմ, նույնիսկ ճիճուների դեմ, բայց շներին սովորաբար չեն անում օրինակ լյամլյայի դեմ, որտեվ հազվադեպ են ունենում, դա իրանց պետք չի, դա ավելորդ գումար է, բայց երբ երեխայի հետ է աշխատում շունը, մենք նույնիսկ դա ենք անում, այդ մշակումն ենք անում, պատմում էի շան մասին, պատմում էի իր բնավորության մասին, այսինքն ինքը դառնում էր լրիվ այն շունը, այդ վիճակից ինքը դառնում էր էակ,
համարյա մարդկայնացվում է ինքը։ Այն սկզբունքը, որ եթե մի բանից վախենում ես, փորձիր հասկանալ, ինչու, փորձիր ճանաչել։ Իհարկե, հասարակ բան, որ երբ երեխան վախենում է շնից, ու ասում ես՝ մի հասարակ նախադասություն, ասում ես՝ կարող է դու ոսկ օրես, չէ, ես մարդ եմ։ Հա, ուրեմն շունը քեզ ձեռք չի տա, շունը մենակ ոսկ օր։ Իմս իմ շունը մենակ ոսկ օր է սիրում, ուրեմն քեզ ձեռք չի տա։ Ու այդ իրա նախ մի պականգ առնում, սովոր չի այդ պատասխանին, մեծերը կամ ասում են՝ դե վախենում ես, հեռու մնա, կամ պետք չի վախենալ, կամ նույն դու տղա ես, կամ դու մեծ ես աղջիկ ես, բայց մեծ ես արդեն, մի վախեցի, կամ դե արի ես կոմ գնանք, ու կարող է դու ոսկ օրես, ու այդ իրան ինչ-որ վստահություն է ներշնչում, այսքան ժամը, ու այդ այնքան արագացնում է այդ պրոցեսը, որ այդ մի նախադասությունը մինչև հիմա մի անհաջողություն ենք ունեցել այդ նախադասության հետ, մի շատ հետաքրքիր երեխայի, որ արդեն դեռահասը հիմա, որ ինձ պտտվեց, ասեց, իսկ կարող է ինքը չգիտի, որ ես ոսկոր չեմ, այնուամենայնիվ, կամ ես մի քիչ ստիպված եղա մտածել, մնացածի դեպքում հասարակ այդ նախադասությունները էլի սովորական, որ դու ընտրում ես, նույնը ձիերի հետ կապված, որ այդ ուտելիքի, որտեղ բոլորը վախենում են կծերուց, ինչ-որ վերացական կծերուց սկզբից, որ այսինքն երևի դրա հետևում թաքնված է իրենց որպես ուտելիք օգտագործելուց, ու այդ հասարակ, որ արդեն բացատրում ես իրա ուտելիքը դու չես, դա այնքան է օգնում։ Չէ, ամեն դեպքում պետք է օգնել, հաղթարել ու դանդաղ, ամեն մեկը իր արագությունն ու դանդաղություն ունի։ Ես ունեմ քույր ու եղբայր, մենք երեքս սարսափելի վախենում էինք շներից, մենք մեծացել ենք այն ցուրտ ու մութ տարիներին, երբ շները ռեալ հարցակվում էին, ագրեսիվ էին, սոված էին հարցակվում։ Դա էի ուզում ասել, բայց այնուամենայնիվ սովորեցնում եք նաև զգուշավորության կանոնները, որովհետև դու ավելի պատասխանատու ես, երբեմն այդ վերաբերմունքը կենթանիների նկատմամբ ես նկատում եմ շրջապատում, որ իրենք վեր են դասում իրենց, շունա էլի, կատույա էլի, ոչ մի բան չի հասկանում, չի զգում, այլ մենք մարդ ենք, այդ բանը կա դիրքավորումը, ուրեմն այդ դեպքում պիտի ասվի նաև, որ պատասխանատվությունը ձեր հարաբերությունների քեզ վրա է, եթե դու տենց վստահ ես, որ դու իրենից ավելի խելոք ես։ Ուրեմն դու պիտի հասկանաս, երբ մոտենաս, ինչպես մոտենաս, արդյոք մոտենաս, թե չէ, ինչ վտանգներ կարող են լինել, կամ որ ավելի վատ է, ավելի անհանգստացնող է, կարծում եմ մեր հանրության մեջ, ագրեսիվություն ցուցաբերել է կենթանիների նկատմամբ։ Ասենք ես շատերին եմ ասել, եթե դուք չեք սիրում կենթանի, կարող եք հանգիստ չպահել, չմոտենալ, փողոցում չկերակրել, չշոյել, բայց այդ ագրեսիան, որ հենց երեխաների մեջ կա, կենթանիների նկատմամբ, դա հենց այդ վախերի հետ է միայն կապված։ Ինձ թվում է, որ այդ վախերի հետ էլ է կապված, բայց դուք որ ասեցիք, իմ մտքով անցավ մի բան, որ երեխաները իրանց խաղալիքները ջարդում են, քանդում են, տեսնեն մեջը ինչ կա, կամ սիրում են շպրտել, հեռախոսները, չէ, հիմա որ տալիս են երեխաներին ինչ-որ մուլտեր նայել, կամ ինչ-որ բան, դա շատ հաճախ շպրտում են։ Աշխարհը շրջապատը ճանաչելու ձևը։ Կա իմ հա եղբոր երեխան, կա 3 տարեկան, ինքը բավականին հոգատար է, 3 տարեկանի համար չափազանց հոգատար, բայց ես կենթանիներ եմ տանում իրենց տուն, շներ, կատուներ, ինքը շատ-շատ սիրում է, ինքը իր մայրն էլ էր վախենում ընդվորում, հայրն էլ, եղբայրս, ու իրա շնորհիվ, իրա միջոցով իրենք էլ դադարեցին վախենալ, որտեղ ես տանում է իրա մոտ կենթանիներ, ու բայց ինքը ես նկատեցի, որ ինքը ընկալում է այդ կենթանիներին իրա խաղալիքների նման, այսինքն ինքը որ ասի նստի էստեղ, պիտի նստի էստեղ, ինքը որ ասի հիմա ես արա, վերցնում տեղադրում են կողմ, առանց մտածելու ճիշտ է վերցնում, ցավացնում է, թե չէ, երբեմն տանջում են, չարչարում են, հա, բայց ոչ ագրեսիա, ոչ չարությամբ, երբեմն տանջում, չարչարում են, ոչ չարությամբ, որտեվ մի անգամ իրեն ասես էստեղից բռնի, էստեղ ցավում է եւ այլն, ինքը դա հիշում է, բայց շատ երեխաներ վերաբերվում են որպես իրենց խաղալիք, որպես, չգիտեմ, գնդակնել են տշում, այսենք շաննել են ոտքով խփում, բացի դրանից երեխաները վերջապես ընդունենք, որ երեխաները չգիտեմ ինչի, բայց դաժան են իրենց էությամբ, իրար նկատմամբ են դաժան, մանկապարտեզում, դպրոցում, խաղահրապարակում, այսինքն ամեն մեկը երևի այդ այն փուլն է, որ էլի զարգանում է իրենց անհատականությունը, ու ամեն մեկը իր մասին է մտածում,
բայց երեխաները ընդհանուր առմամբ կարող են հեչ բարի չլինեն։ Իրենց տարածքն են գծում, հաստատվում են։ Նույն ձիերը, ձիերի մասին այնքան իդեալական իդեալականացված պատկերացումներ ունենք մենք։ Իրանք խելացի են, իրանք ինտելեկտուալ են ու իրանք բարի, հավատարիմ։ Այդ բոլորը միֆեր են։ Ձիերը ինտելեկտուալ չեն, ձիերը շատ լավ հիշողություն ունեն, շատ-շատ լավ։ Մանավանդ վատի նկատմամբ, ու այդ հիշողության շնորհիվ խափում են, թե իրանք ինտելեկտուալ են։ Ձիերը նենգ են շատ։ Ձիերին բնությունը ձիերին ստեղծել է ի օգուտ մեզ, ձիերին ստեղծել է վախկոտ, որովհետև եթե իրենք հասկանան, ինչ ուշ կարող են կիրառել մեր նկատմամբ, իրանք հանգիստ կկիրառեն։ Հետո ձիերը մեծ մասամբ շների նման հավատարիմ չեն տիրոջը։ Կան ձիեր, մենք էլ ունենք, մեր ձիերը տարբեր են ու բոլորը տարբեր բնավորությամբ, նույն տերերն ենք, նույն ձևի ենք պահում, բայց բոլորը տարբեր բնավորությամբ, այսինքն լրիվ երեխաներն էր, լրիվ ընդենք երեխաները ինչքան մոտ են կենթանիներին, չէ, մինչև ինտելեկտը չի փչացնում իրանց, ու նույն ձևի ընդունենք կենթանիների նման դաժան են, այսպես ասեք, ես ուրիշ բառ կկիրառեի, ուղղակի չեմ գտնում, դաժանը մի քիչ երևի շատ ուժեղ բառ եմ կիրառում, ձիերի նկատմամբ, ձիերի էլ երեխաների էլ, բայց բարի չեն, այսպես ասենք, դա նորմալ է, որ սովորաբար բարի չեն, ես ինքս այնքան էի սիրում, ես ճանճերին, երբ իրանք մահանում էին, ես իրանց դնում էի զատիկներին, ես իրանց դնում էի լուցկու տուփերի մեջ, պահում էի, հավաքում էի, երբ տուփը լցվում էր, տանում էի, թաղում էի, ես այդտեղ մինչև հիմա ունեմ, ես դամբարան ունեմ, մենք էլ մեղուներ էինք թաղում, բայց մարդկանց նկատմամբ, օրինակ հիմա, որ հիշում եմ, հեչ բարի չէի, հետ ձևավորվեց հետո, այնպես որ դա էլ է բնական։ Իսկ այ հաճախ ասում են նաև, որ ասենք, հայերս այդքան էլ չենք սիրում կենթանիներ, այ ռուսները, չգիտեմ, եվրոպայում բան սիրում են, կա էստեղ մշակութային ինչ-որ առանձնահատկություն, հիմք, որտեղից է գալիս, իսկապես նախ առաջինը հասկանանք, իսկապես դա այդպես է։ Գիտեք, դա այդպես է, ցավոք, բայց ես դրա պատճառները ճիշտ ասած չեմ կարողանում գտնել, որովհետև եթե նույնիսկ ասենք, որոշ մարդիկ ասում են, որտեվ մենք մեր արժեքները ավելի մոտ են ասիական արժեքներին, ընդեղ կենթանուն ավելի սպառողաբար են վերաբերվում, ավելի դաժան են վերաբերվում, իսկ այ Եվրոպայում, բայց Եվրոպացիների ու Եվրոպայի մասին էնպես են խոսում, ոնց որ ինչ-որ ուրիշ մոլորակից, ուրիշ քաղաքակրթություն ենք էլի, իսկ Եվրոպացիների դաժանությունը որն է, ու հիմա էլ, նու լավ, եթե նայենք նախկին դաժանությունը Եվրոպացիների, թե իրար նկատմամբ, թե կենթանիների նկատմամբ, ինչով դա վերացավ, դա իհարկե ակտիվիստներ, կենթանապաշտպաններ և այլն, բայց վերացավ տուգանքներով, ահռելի տուգանքներով ու պատիժներով, որը ցավոք սրտի մենք չունենք, ու երբ առաջին սերունդը, որը ենթարկվեց պատասխանատվության դաժան վերաբերմունքի նկատմամբ, հետո իրա հաջորդ սերունդը արդեն շատ չխորացավ, ինչի պիտի սիրիշ, ինչի պիտի լավ լինի կենթանու նկատմամբ, արդեն այդ տուգանքները եւ այլն, արդեն դարավ սեր կենթանիների նկատմամբ, բայց դա սկսվել էր գրպանի խփելուց, ու ցավոք դա ամենա գործուն ձևն է, որովհետև մենք անհատական կարող ենք մարդկանց հետ աշխատել, գիտակցության հետ աշխատել, բայց դա դարեր կտևի ու մենք քիչ ենք, այդ աշխատողները քիչ են։ Դրա համար Հայաստանում ցավոք կա, ես կարող եմ ասել, օրինակ հարևան Ռուսաստանի հետ համեմատենք, Եվրոպայի հետ չհամեմատենք, նախ Ռուսաստանը ահռելի մեծ է Հայաստանի հետ համեմատած, բնակչությունը ահռելի մեծ է Հայաստանի հետ համեմատած, այնտեղ էլ դաժանություններ կան, այնտեղ այնպեսի դաժանություններ կան, որ մենք երազում չենք տեսնում, բայց կա նաև, կարելի ասել, մարդկանց մեծ մասը այդպիսին չի, մարդկանց մեծ մասը սիրում է կենթանիներին, ու ես նայում եմ պատճառներից մեկը ըստիս, կամ նույնիսկ ոչ թե պատճառներից մեկը, բայց կարևոր գործոններից մեկը, իրենք ունեն կացարաններ, իրենք ունեն ակտիվիստներ, կամավորներ ու ֆորումներ, ու երբ այդ ֆորումներում նայում ես ինչ-որ քննարկում, հա, ագրեսիա էլ կա, բայց այդ ագրեսիան շատ քիչ է, եթե ասես, եթե օրինակ ֆորումում գրում են, գտել ենք տանջված շուն, կամ գտել ենք կրակած շուն, ու իր համար պիտի այսքան գումար հավաքենք, որ վիրահատենք, ու մեկնաբանություններ կան տակը,
Մեկնաբանությունների շատ քիչ քանակը ցանկություններ են, որ այդ անողը նույն օրի արժանանա, մահանա, իր երեխաները կամ չգիտեմ ինչ է, եւ այլ մեծ քանակը մեկնաբանությունների միանգամից հաշվի համարին այսքան փոխանցեցի, ես հաշվի համարին այնքան փոխանցեցի, կարող եմ օգնել մեքենայով կլինիկա տեղափոխենք եւ այլն եւ այլն։ Մեր մոտ պատկերը այլ է, լրիվ հակառակը։ Մեր մոտ նայում ես ինչ որ նման գրառման տակ, որտեղ սովորաբար մենք կացարաններս գոյատևում ենք սոցցանցերի միջոցով։ Նայում ես նման գրառման տակ, բոլորը անետքներ, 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 ցանկություններ, ցանկություններ, մեկ էլ ինչ-որ մեկը հիշում է, ինչի ենք հավաքվել ու ինչ-որ գումար է փոխանցում, ինչ-որ մեկը հիշում է, ինչ-որ գումար է փոխանցում։ Հետո կենթանասեր պաշտպան, կենթանապաշտպանները բավականին ագրեսիվ են կենթանի չսիրողների, կենթանի չվախ, կենթանուց վախեցողների հետ, եթե նման գրառումներ տեսնեք, կսարսափեք, ինչ են, ձևեր են թափում, ծնողները վատ են մեծացրել, չի ասեմ, ամեն ինչ լավ, ամեն ինչ ճիշտ եք ասում, շատ վատ ծնողներ են ունեցել, բայց մի լուծում առաջարկեք այս մարդկանց, ու բավականին դա ագրեսիվացնում է այն մարդկանց, ովքեր չեն սիրում կենթանի։ Հիմա չի սիրում այդ մարդը կենթանի, դու կենթանու մասին ես մտածում, ուրեմն սկզբից այդ մարդուն նստի հարցրու, ինչի դու չես սիրում կենթանի։ Իրա լրիվ ինքը կարող է ագրեսիա ցուցաբերի քո նկատմամբ, իսկ վիրավորի եւ այլն։ Կուլտուրի եթե կենթանիների մասին ես մտածում, այլ ճանապարհ չունենք։ Կենթանի սիրել, դա ի՞նչ է նշանակում։ Նշանակում է կերակրել, շոյել, որովհետեւ մեզ մոտ սիրելը եւ ցավոք սրտի երեխաների մոտ էլ այդպես արտահայտվում, ավելի շուտ կապվում է տիրելու հետ, սեփականաշնորելու հետ եւ անկախ նրանից կենթանուն դա դուր է գալիս, դուր չի գալիս, չէ՞ որ մենք սիրում ենք իրեն, ուրեմն պիտի գրկենք ու ճմրթենք կամ բերենք, պահենք այն պայմաններին, որ բոլորովին այդ կենթանու համար հաճելի չի, հարմարավետ չի։ Երևի գիտեք Ջերալդ Դարելին, ով հավաքում էր կենթանիներին, որոնք ոչնչացման եզրին էին, կենթանաբանական այգի չի կարելի դրան ասել, ավելի շատ կացարան, զապավետնիկ, արքելոց, ավելի շատ արքելոց, բաց արքելոց, որտեղ պայմանները մոտ են իրենց պայմաններին, որպեսզի իրենք լրիվ չանհետանան, ու ինքը այդպես փրկել է մի քանի տեսակներ անհետացումից, որպեսզի բազմանան ու չանհետանան։ Արքելոցներին ես ինքս դեմ չեմ սկզբունքորեն, բայց կենթանաբանական այգիները, օրինակ մեր կենթանաբանական այգին, նայեք, ես ինչ հանգիստ եմ ինչև հիմա խոսում, բարի, փորձում եմ բոլորին հասկանալ, բայց այստեղ ես այնքան կատեգորիկ եմ, չարիք է դա կենթանաբանական այգին, այդ փակ տարածքները, շատ փոքր սենյակները, արդեն այն պրոյեկտները, հա, որոշտների նախագծերը, որ շատ փոքր են սենյակները, ինչ որ ամեն մեկը խուցերի նման ցածր, ու որ հիմա սարքել են ազատ ավանդակներ, բարելավել են պայմանները որոշ կենթանիների, լավ էլի, ազատ ավանդակ ինքնին, այդ չգիտեմ էլի, ազատ ավանդակ, այդ հակառակ բարերը իրար կպցնել ու արդեն ամեն ինչ ասում է, դա ազատ ավանդակ, դա մեկը տավտոլոգիա է, ազատ ավանդակ էլի ինքը փակ տարածք է ու հետ իրանց համար չի այդ տարածքը։ Այսինքն դա այն նույն բանն է, որ ասում եմ, հաշվի չի առնվում, թե կենթանու համար ինչն է լավ։ Իհարկե հաշվի չի առնվում, ընդ որում շատ մարդկանց թվում է, թե այդ կյանքի տևողությունը շատ կարևորում են կյանքի որակից, ու այդ միշտ այդ փաստարկը բերում են, էլի հակափաստարկը, բայց իրանց կյանքի տևողությունը։ Հիմա ես ունեմ տանը կրիա ջրային, կարմրական ջրիա, 12 տարի առաջ իրեն դուրս էին դրել փետրվարին, ամենացուրտ փետրվարներից մեկն էր իմ կյանքի, ու այդպես հենց ջրով նույնիսկ իրան ու իր զուգ ընկերոջը, որը չափրեց հետո, թոքաբորբ էին երկուսն էլ, ես իրանց վերցրեցի, ես ոչ ես գիտեի ինչ անել, ոչ ճամնականասնաբույժերը գիտեին ինչ անել, ու ես վերցրեցի իրան, ու 12 տարի ես արդեն իրան նայում եմ այդ ակվարիումում, ու ինձ այնքան մարդ է ասում, բայց պատկերացնում ես ինքը օվկիանոսում, հիմա դեռ կենթանի չէր լինի, իսկ ակվարիումում, հա, բայց ինքը այսքան ակվարիումում, ի՞նչ կյանք է, ինչքան փորձում ենք մենք իր հետ շփվել, իր բարելավել իր կյանքը, հանել դուրս, թողել վաննայում, թողնել ինքը լողա, ինքը արդեն գիտեք վաննայում էլ, մեծ վաննայում իրան, մեզ ինքը տեղում այսպիսի շարժումներ է անում, նույն ձևի կոնտակտային զոոպարկերը,
գազանանոցները կոնտակտային, երբ սովորաբար մոլերում ինչ որ անկյուն կա, որտեղ պահում են կենթանիներ ու մարդիկ թողնում են իրանց երեխաներին կամ երեխաների հետ են գնում, երեխաները շփվում են կենթանիների հետ։ Ու այնտեղ այնպիսի կենթանիներ են, օրինակ նապաստակ, որը չի սիրում իր հետ շփվես։ Շատ քիչ նապաստակներ են սիրում։ Սովորաբար նապաստակի համար ստրես է։ Ուշ կապ չունի, այդ օր այդ ժամանակ այցելու ունեցար, կապ չունի, այդ կենթանին հիմա պիտի քնի ամբողջ օրը, ոտքի վրա էր աշխատում էր, այդ կենթանին հիմա պիտի ուտի, իրան հանում են նորից իր տեղից ու տալիս են իր ձեռքը։ Ու շատ ծնողներ, ես ունեմ ծանոթներ, իրան կենթանի են տանը պահում, իրան շատ պատասխանատու, սիրում են իրանց կենթանին, բայց չեն հասկանում, թե ինչ չարիք է այդ կոնտակտային զոոպարկերը։ Այսինքն մարդիկ, որ բերում են այդ նապաստակին, պահում են, շոյում են, համոզված են, որ լավ բան են անում։ Իդեպ փիսոները սիրում են, չէ՞, որտեղ էսօր անգամ բաներ լսեցի, որ չէի լսել։ Փիսիկները սիրում են, որ այս շոյում ես։ Բախտաբար մարդուն չես կարող ասել ուղղակի սովորաբար լավ կենդ, գիտես, ես կենդանին լավն է, թող իր համար ապրի ու լավը լինի, դու էլ կողքից սիրի։ Մարդուն հետաքրքրում է իմ օգուտը որն է այստեղ, ու հիմա դնայի քեզ օգտակար կենթանի է, թե քո երեխային օգնեց, քո մերձավորին կամ քեզ օգնեց, այդ թերապիան շատ լավ բառ է, այդ իրենց հարաբերությունները, մարդկանց ու կենթանիների հարաբերությունները կառուցելու։ Ու մեզ միշտ հարցնում են, լավ հասկացանք, շներին սովորեցրել եք, ձիերին սովորեցրել եք, կատուներին ո՞նց եք սովորեցրել, որտեղ մեր կատուները կատուներ չեն, մեր կատուները շների նման վազում են, թռնում են մարդկանց գիրկը, այսպես այդ պիտի խոստովանեմ, որ մենք ոչ մի կապ չունենք այդտեղ, մեր բախտը բերել է, կամ էլ միջավայրն ենք լավ ստեղծել, որ կատուները իրենց այդպես են զգում։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ոնց կարելի է կատվին վարժեցնել։ Մեր կատուները սիրում են այդ թերապիան, սիրում են անել, սիրում են, երբ մենք ունենք կատու, ով տանել չի կարողանում, երբ մարդը դեպրեսիվ է, կգնա ու կնստի, այնքան տարբեր ընդ որում իրանք այդ մռմռում են տարբեր հաճախականությամբ, տարբեր ձայներով, ինչ որ կատու կա, կատու ունենք, որ գլուխը ցավա, գալիս է ու սկսում է գլխիդ վրա բարձրանալ, բայց այդ իրանք են ընտրում, ոչ մեկին չենք ստիպում, նույնիսկ գիտեք շներն ու ձիերը, եթե իրենք չեն սիրում, կան կենթանիներ, որ չեն սիրում թերապիանել, ոչ մի ձևի, ընդ որում ձիերը շատ հոգնում են հենց թերապիայից։ Մի փոքր կարճ բացատրենք, ինչ է թերապիա ասելով, ինչ ենք հասկանում։ Ձիու դեպքում մնացած կենթանիների հետ նաև շփումը, շան վրա չես նստում, բայց ձիու հետ կա նաև ֆիզիկական մեխանիզմը, ամենաէֆեկտիվ թերապիան է օրինակ մանկական ուղեղային կաթվածի դեպքում, որտեղ ձին, չնայած ինքը քայլում է 4 ոտքով, մենք 2 ոտքով, բայց իր մեջ կնանում է նույն տատանումները, ինչ մեր մեջ կնույն շարժումները, ու երբ երեխան նստում է ձիու մանկական ուղեղային կաթվածով, ձին ոնց որ իր ուղեղի այն հատվածը, որը պատասխանատու է շարժման համար, ճիշտ իմպուլսներ ուղարկելու համար մկանների, վնասված է։ Ձին ուղարկում է ճիշտ իմպուլսներ ուղեղ, ուղեղը մկաններին, այսինքն երեխան մեր համար ուղակի նստած է ձիուն, իսկ իր մկանների համար իրենք առաջին անգամ կյանքում ստանում են ճիշտ իմպուլս, ոնց պիտի ճիշտ շարժվեին։ Ու այդ թերապիան ֆիզիկական գործոն ունի եւ հոգեվոր, բայց առհասարակ այդ շփումն ու կապն է կենթանու հետ։ Ամեն մի ծնողի չես գնա բացատրի, բայց երեխաները իրենց սոցիալականացման այդ կարևոր միջավայրում, դպրոցում կարող են ձեռք բերել գիտելիքներ, այդ նույն բաները, որ դուք անում եք առանձին երեխաների հետ, դա դառնա մասսայական։ Այ կարևորությունը կրթության մեջ կա, որևէ բան արվում է կամ ինչ է պետք անել։ Տեսեք, տարբերությունը իրականում մեզ ինչքան էլ թվա ոչինչ չի փոխվել, տարբերությունը իրականում ահռելի է։ Երբ նույնիսկ շունչը, երբ սկսեցինք դա 2008 թվին, ես Հայաստանում սկսեցի հիպոթերապիան, ձիերով թերապիան, ու այդ ժամանակ բժիշկները արգելում էին, շատ բժիշկներ արգելում էին ծնողներին, տանել, ասում էին, հո դու չես գժվել, քո երեխան նստել ինքնուրույն, չգիտի աթոռին թիկնակով, ուր մնաց ձիուն նստի, ոչ տարբերությունը հասկանում էին թերապիայի ու ձիավարության, ոչ էլ ուզում էին հասկանալ։ Հետո մի 5 տարվա ընթացքում այդ նույն բժիշկները սկսեցին ուղարկել երեխաներին մեր մոտ, դա ահռելի փոփոխություններ էր։ Եղավ ծրագիր պրոպոզ կազմակերպության, որ գնում էին դպրոցներ, պատմում էին կենթանիների մասին, պատմում էին նույն այդ մարմնի լեզվի մասին կենթանիների,
ցավոք սրտի այդ ծրագիրը շատ շարունակական չեղավ ու իրենք չունեին կենդանիների հետ շփում երեխաները այդպես էլ ու մենք հիմա մենք այնքան ծրագրեր կարող ենք անել նույն ձևի մանկատներ մեզ չէին թողնում ընդհանրապես մի երկու տարի պետք եղավ համոզել այդ ճգնաժամային կենտրոնը եւ որտեղ երեխաները ինչպես էիք համոզում բացատրում եք թե ինչու է կարեւոր կենթանիների հետ շփումը ասացվում է ինքան ընդհատ բացատրում էինք ու մի մանկատներից մեկում տնորեն փոխվեց մի հրաշալի տնորեն է որը ինձ ասաց ես զզվում եմ շներից հենց այդպես էլ ասաց ես զզվում եմ շներից բայց եթե երեխաներին օգուտ կտա թող լինի մենակ ներս չթողնենք այ ներսը դեռ խնդիր է մենակ դրսում լինի ներս չթողնենք մյուս ճգնաժամային կենտրոնում ասում են դե եկեք բայց ոչ մի բան էլ չի լինելու իրանց հետաքրքիր չի լինելու հետո ամենը մի ամիս հետո ինձ պատմում էին թե մենք ինչ էինք անում շանը տանում էինք ասում ենք հիմա ով ջուր կբերի իրան պիտի ջուր բերենք հիմա իրա կերակրելու ժամն է բոլորը պիտի կերակրեն ու դրանից ձևավորվեց նաև իրանց հոգատարությունը իրար նկատմամբ որը բացակայում է մանկատներում համախմբված չեն երեխաները ոչ էլ ճգնաժամային կենտրոնում իրանք ամեն մեկը առանձին փորձում են գոյատևել վիժվայց անել հայերեն ճիշտ բառը չեմ գտնում ու չէ քույրի եղբայրներ չեն բայց այդ հոգատարություն որ ասում բերեք էլի բերեք շներին շատ շներ ու ես էի նայում այդ երեխաներին որոնք հետ ճգնաժամային կենտրոնում իրենք ունեին ծնողներ ժամանակավոր էին այդտեղ ընտանիքի ինչ որ վատ դրության պատճառով ու նայում էի ոնց են փոխվում այդ երեխաները երեխակար չէր խոսում գիտեք չէր ուզում ոչ մեկի հետ խոսալ ինքնամփոփ ու շան հետ սկսեց առաջինը խոսել եւ այլն ու այդպես կամած սկսեց ձևավորել ահռելի բան է արվել կանելի կազմակերպություններ կենթանապաշտպան իրենք էլ են ահռելի աշխատանք տանում մենք սկսեցինք մի քանի տարի առաջ դեռ ոչ մի շանս չունեին փողոցային կենթանիները որթե գրվելու մի անգամից հարցում են ի՞նչ ցեղատեսակ է որ ասում է իր խառնուրդ փողոցային ասում է դվառնյաշկա չէ ասենք չի խոխվա չունեք, որը իշգեմ ժամանակ եւի $2000 արժեր եւ այլն։ Իսկ հիմա մարդիկ վերցնում են, դա անպայման լիներ ցեղական։ Մենք շատ դպրոցներում գնալ, երեխաներին հանդիպել, մենք ուղղակի ֆիզիկապես չենք հասցնում, քիչ ենք։ Ու եթե մեզ մարդիկ միանան մեծ սիրով եւ իրենց կսովորացնենք աշխատել, հետո իրենց։ Դրա համար կխնդրեի ծնողներին էլ, ուսուցիչներին էլ, նրանպես կրթական ոլորտի հետ կապ ունեցողներին էլ, իրոք ուշադրություն դարձնել նրա վրա, որ մի մտածեք կենթանիների մասին, մտածեք երեխաների մասին, վախերով ապրելը շատ վատ է, վտանգավոր է, մեծանում են այդ վախերով, վախերը փոխակերպվում են ուրիշ բանի, նույն այդ ագրեսիան փոխակերպվում է մարդկանց հանդեպ ագրեսիայի, այսինքն երեխաների ծնողների շատ հաճախ հա ու այդ կենթանիների հետ շփումը տալիս է հանգստություն, պատասխանատվություն, միմյանց նկատմամբ հոգատարություն, այսինքն ի վերջո ավելի լավ հասարակություն, որին մենք բոլորս փորձում ենք ձգտել։ Շատ լավ հասնենք, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Հիշեցնեմ, որ կենթանիները եւ երեխաները թեմայով զրուցում էի անիմալաթերապիստ Հասմիկ Հովանիսյանի հետ։ Կտեսնվենք։